Մեղրեցիները շարունակում են պայքարել տարածաշրջանում հանքարդյունաբերության զարգացման և Թաց-Թոուն ՍՊ-ի կողմից շահագործվող լիճկի պղինձ մոլիբդենի հանքավայրի դեմ, որը գտնվում է լիճգյուղից ընդամենը 500 մետր հեռավորության վրա։ Հայաստանի Հանրապետությունը պատկանում է ժողովրդին, ժողովրդի կամքին պարտավորեն իրանք ենթարկվեն ու հաշիվ տան իրանց արածի համար ժողովրդին, որովհետև այսօր ուրիշ տարբերակ Մեղրիում չկա, այսօր ես ապրում եմ իմ երեք երեխան ընտանիքը Մեղրիում, այսօր ես չեմ ուզում, որ իմ երեխաները ապրեն մի էկոլոգիապես աղտոտված տարածքում, Մեղրիում 600 կիլոմետր քառակուսի տարածքը, լրիվ հագարակի կոմբինատը իր աղտոտվածությամբ լրիվ հերիքում է Մեղրիի համար, դրանից ավել մենք չենք ուզում։ Բողոքի ակցիաները սկսվել են դեռևս ապրելի սկզբին, երբ խնդրով մտահոգ մի խումբ մեղրեցներ պատրաստվում էին փակել Մեղրի Երևան միջպետական ճանապարհը։ Ինչ որ մեկը հանք բացելով այս ժողովրդի ունեցվածքի վրա քարակցում։ Ախր Մեղրը գերակշռող մասը, մենակ մի բանա, հիմնական Մեղրը բանը գյուղատեսությունն է, չէ՞, որ ընտանիքների 90% դրանից օգտվում է ավելի շատ, քան թե պետական աշխատանքով կամ մյուս տեղ աշխատելով։ 90-ի մի 60%-ն է։ Երեք տեսակի հիմնական կուլտուրա՝ նուռ, կարալյոք, մեկ էլ թուզ։ Այդ երեք կուլտուրան, որը ամբողջ Հայաստանի մասշտաբով այսօր հիմնական մասն է, համ Հայաստանն եք մատակարարում, համ դուրս եք մատակարարում, պետք է մտածենք զարգացնել ժողովուրդը, ոչ թե հլա մի հատ էլ մտածենք ծառայել։ Մայիսի 18-ին առավոտյան հարյուրավոր մեղրեցներ պատրաստվում էին հերթական ակցիան իրականացնել լիճկի հանքի տարածքում, սակայն հաշվի առնելով նորընտիր վարչապետ Նիկոլ Փաշինյանի մայիսի 17-ի կոչը, նախաձեռնող խումբը անորոշ ժամանակով հետաձգեց այն։ Կոչ եմ անում ժամը 15:00-ից, բացել բոլոր ճանապարհները, դադարեցնել քաղաքացիական անհնազանդության բոլոր գործողությունները եւ այդ անհնազանդության գործողությունների պահանջների լուծումը դնել ինստիտուցիոնալ հենքի վրա։ Այնուամենայնիվ մեղրեցների մի փոքր խումբ եղավ լիճկի հանքի տարածքում, որտեղ կայուն զարգացման տնօրեն Սամվել Ալեքսանյանին եւ հանքի հատուկ ծրագրերի բաժնի ղեկավար Ռուբեն Աբրահամյանին ներկայացրեց մեղրեցների դիրքորոշումը եւ պայքարը շարունակելու վճռականությունը։ Եթե բնակչությունը գտնում է, որ գերակայում է այն խնդիրը, այն շահնա գերակայում, որ պիտի, գիտեք ինչ, մենք ուզում ենք այս ուղիով, մենք այս ճանապարհը վերցնենք գնանք, հա, գյուղատեսություն, եւ այլ էկոտուրիզմը, էթնոտուրիզմը եւ այլ այդ ուղղությունները, բնականաբար պիտի մենք բնակչությանը հանրության հասարակության ընթարաշ դնանք։ Մեղրեցների ամենամեծ մտահոգությունն այն է, որ հանքավայրը գտնվում է Մեղրի քաղաքի եւ այլ բնակավայրերի խմելու ջրամատակարարման ջրաբախշիչ համակարգի սանիտարական գոտում, եւ հանքավայրի շահագործումը կարող է ինչպես որակական, այնպես էլ քանակական բնույթի շատ լուրջ ազդեցություն թողնել Մեղրի գետի եւ խմելու ջրամատակարարման համակարգի վրա։ Նախատեսում է ավական ու արտահերտնիստ, որը ոչ թե ուղերձ, այլ որոշումով հանդես կգանք։ Հանքավայրի տարածքով են հոսում նաև տարածաշրջանը ռոկման ջրով ապահովող Մեղրի գետը եւ Զվարագետը, որոնց աղտոտումը ծանր եւ վտանգավոր մետաղներով անխուսափելի է։ Ցանկացած տեսանկյունից նայելու դեպքում ժողովրդի պահանջը ճիշտ է ու բոլորը պարտավոր են ռեկավարությունը հաշվի նստել ժողովրդի հետ։ Ուրիշ տարբերակ, այլ տարբերակ գոյություն չունի։ Այսօր Մեղրին սնուցում է միակ գետը, ուրիշ չունեք ուրիշ շրջանների նման։ Մեղրու գյուղատեսությունն էլ է կապված այդ գետի հետ, Մեղրու խմելու ջուրն էլ է կապված, ագարակն էլ է կապված։ Այսօր եթե մի քանի հոգու անձնական շահյամա պիտի ամբողջ ժողովուրդը դժվեն, բնականաբար դա մենք ցույց չենք տա։ Այս հանքավայրի տարածքը գտնվում է Արևիկ ազգային պարկի և Բողաքար պետական արգելոցի սահմաններում, որոնց անտառապատ տարածքները եւ հազվագյուտ անհետացող տեսակների կենսաբազմազանությունը ակնհայտ վտանգի տակ է։ Միաժամանակ այս պահին տեղակիտ մամուլում մեր գրվածա, որ Մեղրիում ստորագրել հավաքա կատարվում ու 1.5 օրվա ընթացքում, չէ, մոտավորապես 2000 ռեսպոնս ստորագրություն ունենք։ Հանք թե կյանք նախաձեռնող խմբի անդամները տեղեկացնում են, որ Մեղրի համայնքի բոլոր բնակավայրերում շարունակվում են Հայաստանի Հանրապետության վարչապետին ուղված Մեղրի համայնքի տարածքում երկրաբանահետախուզական և հանքերի շահագործման աշխատանքներն արգելելու, լիճկի բնակավայրում գործող պղնձի հանքավայրի շահագործումը դադարեցնելու նպատակով հանրագրինքից ստորագրությունների հավաքման գործընթացը։